ժողովուրդը գնացել է ընտրության եւ ես լիահույս եմ, որ ժողովրդին չի հիասթափեցնի ավականի ընտրությունը։ Չի ունենա մի քաղաքական թիմ այնքան անբարոյականություն, որը կկարողանա ժողովրդի մեծամասնության քվեին դեմ գնալ։ Մենք ունենք Մեղրիում մեծամասնություն, մենք ընտրված ենք ժողովրդի կողմից ու դա ավելի մեծ պատիվ է, քան թե որևէ կուսակցության ավականու անդամի դեմ կամ կողմ լինելը։ Հաստատի ապացույց էր իմ ընտրությունները, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն ընտրել որևէ թիմի, այլ ընտրել են կոնկրետ անձի։ Կամայքների ընտրություններին մենք մասնակցում ենք բացառապես այնպիսի անձերով, որոնցով վստահ ենք, որ կկարողանանք հետագայում, այո, ինչի՞ չէ, այժմ ընտրություններին գնալ եւ ժողովրդից քվե ուզել։ Իշխող խմբակցությունը, որ ունեցել 57 ավականու անդամ, չի եղել գետ մեկնիստ, որ ներկա լինի 57-ից 57-ը։ Ավականու անդամներ ունեն, որ ընդհանրապես չեն գալիս ոչ մի նիստի, արդեն ամբողջ մինստաշրջան, բոլորը դեպի, հա, ռուսական կողմին, հա, պաշտպանող քաղաքական ուժեր են, եւ այդ իսկ պատճառով իրենց դժվար է հենց ընդդիմություն դինել, իրենց ընդդիմություն դինել։ Ցյունում խմբակցությունը բաժանված է մասերի, որտեղ կան Հայկ Մարությանի թիմ եւ կա քաղաքացիական կամ պայմանագրի թիմ։ Հասարակությունը մեզ ավելի շատ կապում է իշխանության հետ, բայց Հանրապետություն կուսակցությունը ավելի քան ընդդիմություն է։